Ուզում եմ յուրահատուկ կերպով շնորհավորել երկու մարդկանց՝ Նիկոլ Փաշինյանին եւ Աննա Հակոբյանին նոր տարվա եւ Սուրբ Ծննդյան կապակցությամբ։ Թող ոմանք հնանդատեն ոնց կամենան, որ հարցով ուզեն, դա իրենց խնդիրն է։ Իմ խնդիրը միայն մեկն է՝ նկատել ակնհայտ հայանպաստ առաջխաղացումները պետության ազգային շահերից բխող, նկատել նոր բացվող լույսը հայոց աշխարհի հորիզոնում։ Դուք գիտեիք, թե ինչ եք վերցնում ձեր ուսերին, երբ 2018-ի աշտանը հեղափոխության թող ու բոյից հետո իրավական քայլեր կատարեցիք և ստանձնեցիք Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը։ Գիտեիք, որովհետև եթե շատ-շատերը մինչ օրս ոչ մի մանրամաս և իրականություն չեն ենթագիտակցում Արցախյան առաջին և երկրորդ պատերազմների պատճառ հետևանքային կապերի վերաբերյալ և առհասարակ դրանց իրական պատճառների և հեղինակների նպատակների մասին, կամ թե ինչ վիճակում էիք այն ժամանակ պետություն կոչվածը վերցնում ձեր պատասխանատվության ներքո, ապա դուք այդ ներքին խոհանոցին մանրամասնորեն էիք տեղյակ։ Եթե մարդիկ միմիայն այդ նրբությունը ու դրանց խորությունը ենթագիտակցեին, ապա ձեզ սրբացրած կլինեին, քանի որ արեցիք անհնարինի մեջ ամեն հնարավորը։ Դուք ջնջեցիք 30 տարիների տանոլ տվածը և Արցախի կարգավիճակը ճանաչելու հարցը, ետ բերեցիք միջազգային սեղան։ Դուք աշխարհին կարողացաք ցույց տալ և ապացուցել, որ հայը ագրեսոր չէ, չի զավթել օտարի տարածքները, այլ զոհի կարգավիճակում է ռուս թաթարի թեթև ձեռքով և այնքան ճկուն ու խելացի դիվանագիտություն տարակ, որ նախ վերջին 3 տարիների ընթացքում զարգացած և աշխարհի անվտանգության համար պատասխանատվություն կրող կառույցների և երկրների կողմից ստեղծեցիք ապահով թիկունք ու շատ գեղեցիկ կերպով իջիք դարձրեցիք հապկ խեղկատակությունը, որը մնաց թղթի վրա այլևս կորցնելով իր բռնապետական և միմիայն ռուսի շահերի համար ծառայող այդ կառույցը Հայաստանի նկատմամբ։ Դուք նաև զարգացած երկրներին ցույց տվեցիք, թե ոնց կարելի է դիվանագիտորեն և տղայավարի Պուտինին տեղը դնել։ Դուք նրան բառից բուն իմաստով ոչնչացրեցիք որպես աշխարհի երրորդ գերտերության դեմք, որպես քաղաքական գործիչ։ Ձեր դուխն այնքան կար, որ նոր տարվա բարեմաղթանքի ժամանակ, որը պետական մակարդակով էր արված իլուր աշխարհի, վերջնական ճաճախեցիք Պուտինյան միֆերը աշխարհից երեսից առհասարակ, ասելով. Մեր դաշնակից երկիրը 2022 թվականի ծանր օրերին մեզ չաջակցեցին և թողեցին մենակ, իսկ պետությունները, որոնք չունեին մեր պետության հետ ոչ մի պարտավորություններ, կանգնեցին մեր կողքին և ապահովեցին մեր երկրի անվտանգությունը։ Սրանք պարզապես շողոքորտման խոսքեր չէին, սրանք յուղոտ վերջակետ էին ռուս-հայկական հարաբերությունների խեղկատակությանը։ Դուք հարեցիք այն, ինչ չկարողացան անել շատ քաղգործիչներ սկսած 1900-ականներից։ Շնորհավորում եմ և շնորհակալ եմ նաև ծանր օրերին հեղաշրջման փորձեր անելու պահերին երկրի պետականության կողքին կանգնած իրենց կյանքը վտանգի ենթարկած նաև երկու անձանց, ովքեր մեզ դեր ունեցան հեղաշրջման փորձերը խափանելու գործում իրենց եթերներով և գրառումներով ողջ հայությանը թմբիրից հանելու, աչքերը բացելու հարցում։ Նրանք են պարոն Լևոն Շիրինյանը և Արման Բաբաջանյանը։ Եղել են նաև շատ մաքրամաքուր հայ զավակներ, ովքեր շատ մեծ աշխատանք են ունեցել այս գործում, սակայն բոլորին չեմ կարող նշել։ Պարզապես բոլորին կմաղթեմ լույս, սեր, հավատ և Աստծո օրհնանք։ Շատ շուտով ազատ անկախ Արցախ, ազատ անկախ Հայաստան։ Գոհար Թովմասյան։Փրկիչ իշխանիկի նուրբ մարմինը Դուբայի արևկուզը։ Բոլորս տեսանք, թե ինչպես են իշխանիկի գլխավորությամբ իրենց փրկիչ հրճակած որոշակի փոքրատիվ մասը երթանում Երևանի փողոցներում և բարձրագոչ ու հայրենասիրական հայտարարություններ անում։ Չակերտավոր։ Ասում էին, թե իբր մեր երկրի ղեկավարությունը մեղավոր է ամեն ինչում, իսկ իրենք պետք է գան ու փրկեն մեր հայրենիքը։ Արդեն սովորական դարձած այս տեսակի անպտուղ և անճաշակ ակցիաներին ուշադրություն չէինք դարձնի, եթե չպարզվեր, որ առավոտյան իշխանի փրկիչը իր ընտանիքի հետ միասին ամանորյա տոները նշելու նպատակով մեկնել է Դուբայ։ Փաստորեն մեր փրկիչը այնքան է հոգնել, որ ցանկացել է իր նուրբ մարմինը դեմ տա Դուբայի պայծառ արևներին։ Փաստորեն մեր երկրի առջև ծառացած մարտահրավերները սրանք օգտագործում են միմիայն փիարվելու ու մարդկանց աչքերին թոս փչելու համար։ Իսկ երբ գալիս են տոները, այս տեսակի մանիպուլատոր սուտասանները փասափուսեկը հավաքում ու հայդա դեպի տակ Դուբայներ, քանի որ սեփական մորթապաշտությունը սրանց մոտ գենետիկ մակարդակի վրա է։ Հետ գրություն։
Դե ինչ, սիրելի լսարան, եւս մեկ անգամ արձանագրենք, որ իրեն փրկիչ կարգած իշխանիկը նախընտրում է փրկիչ աշխատել Դուբայի լողափներում։ Բահո ընտանիքով չէր գնալու միջանցքը ապաշրջափակել։ Իսկ արգելափակման մեջ գտնվող մեր հայրենակիցները իրենց պետք էին միայն գովազդային ակցիաներ իրականացնելու եւ դրսի տերերից փողեր կպցնելու համար։ Հետ գրություն, հետ գալուն պես իշխանիկը բոլորիս կփրկի։ Ռևազը մորթել է, Ռևազն էլ կերել, ասում էր հայտնի ֆիլմի հերոսը։ Ըստ մամուլի հայտարարությունների, մինչև 2022 թվականի սկիզբը միայն դրբոնից 22 տոննա ոսկի արտահանվել, միլիարդավոր դոլարներ են մսխել, որից ոչ մի օգուտ չի ստացել ոչ Արցախցին, ոչ Հայաստանն ու բանակը։ Ահա թե ինչու եւ Հայաստանը տկարացավ ու դատարկվեց եւ Արցախը։ Գոնե մեկ կաթիլ խիղճ մոր կաթի հետ չեն կերել։ Ովքեր են Ղարաբաղյան հանքերի տերերը եւ ինչու են Արցախի անմեղ ժողովրդին զոհասեղանին բարձրացրել։ Մեր ազգային էպոսի հերոսին Դավթին, երբ թիկունքից հարվածում են թունավոր նետով, ետ շրջվելով տեսնում է հարվածողին եւ ասում. «Այս զարկի ուժը իմ զարմից էր, ցեցն իմ անձից էր»։ Այո, ցեցն իր անձից էր, նրան հարվածել էր օտար երկրի թագուհու Չմիշկիկ սուլթանի դուստրը, որը Դավթի ժառանգն էր։ Ցեցը ձեր անձից է, ու այդպես շարունակ մեր բոլոր դժբախտությունները ներսից են գալիս։ Սահմրարկելի են 44-օրյա պատերազմի դավաճանների մասին լուրերը։ Նախորդներից էլ չեմ խոսում։ Թումանյանը իզուր չի ասել, ներսից ենք փտած, սթափ նայենք և անցյալին, և ներկային։ Արդեն 22 օր է վիշապը փակել է ճանապարը։ Ուր են հանքատերերը։ Միգուցե Դուբայներում։ Հետ գրություն։ Ուզում էին շնորհավորանքի խոսքեր գրել, չստացվեց։ Բայց միևնույն է, պետք է ասեմ, հայ ժողովրդի համար հաղթական տարի թող լինի, աշխարի բոլոր հայերին միասնություն, սթափություն, հայի վերջին խելք ու արիություն։ Հայաստանը կա, նրա մեկը հազար է դառնալու։ Բանասեղծուի հրապարակախոս Ռուզան Ասատրյան։ Պարզվել է, որ Ռուսաստանը վերջին պահին տապալել է Լաչինի միջանցքի հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահ Օղի հայտարարության ընդունումը։ Ինչ կասեք Պուտինին, նրա վեզիր Լավրովին, նրա սպասյակ Պեսկովին ու մի թերմաշ Զախարովային հավատացող ռևանշիստ խելապակասներ։ Արմեն Գրիգորյանին դատապետող ու փաստեր պահանջող ռեալ պոլիտիկան ռուսական շահինը օրակարգին ծառայեցնող ծառայամիտներ։ Օրեր առաջ բոլոր հարթակներում վայնասուն էի բարձրացրել, թե ինչու Հայաստանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բանաձևի նախագիծ չի ներկայացրել։ Հիմա հասկացաք, թե ինչու, որովհետև ձեր մատուշկա Ռուսաստանը կտապալի բանաձևի ընդունումը։ Ղարաբաղի հարցի բանալին Ռուսաստանում չի, ինչպես տարիներ շարունակ համոզում է պարտվողական պրագմատիկը։ Այն Ղարաբաղցու մոտ է, եթե չի երկրպագի ռուսին։ Լյովա Եղիազարյան։